Մեր տեսակետը այն է, եւ հայկական կողմի տեսակետը պաշտոնական արձանագրված միշտ այդ է եղել, որ առանց Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման ես չեմ պատկերացնում հարցի կարգավորում։ Ոչ թե չեմ պատկերացնում, որ չեմ ուզում պատկերացնել, բայց ենթադրենք ես ասեմ, այո, ես առանց Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման պատկերացնում եմ հարցի լուծում։ Հա հայտարարեցի դրանց իրականությունը փոխվում, այդ չի փոխվում իրականությունը։ Մենք պետք է մեր հայտարարությունները անենք իրականության վրա հիմնվելով, որպեսզի այդ հայտարարությունները որևէ արժեք ունենան։